Ես ունեմ փոքրիկ հիվանդություն ժամացույցների ու ոչ թե թանկ ժամացույցների, այլ հետաքրքիր օրիգինալ ժամացույցների։ Այս ամենաանհասկանալի ժամացույցն է, որը ճապոնական է։ Ճապոնական անսլակ ու անթվակիր ժամացույցներից գլուխ հանելու խնդրում կօգնեն հաստափոր բացատրական գրքերը, իսկ այ օնլայն խանութները կօգնեն գնել դրանք։ Օնլայն առևտուրանելու մեծ փորձ ունեցողն առաջին հերթին ուշադրություն է դարձնում օնլայն կայքերի ֆիդբեքերին, հաճախորդների արձագանքներին։ Շատ հարմար էլեկտրոնային առևտուրը, սակայն դուք ինչ-որ ապրանք գնելուց չեք շոշափում այդ ապրանքը, չեք տեսնում։ Այդտեղ կարող են խնդիրներ առաջանալ, սակայն դա իրավական դաշտում լուծող խնդիրներ են։ Հովհաննես Նազարյանն ուշադրությամբ է հետևում Հայաստանում օնլայն առևտրի վայրի վերումներին։ Սայլը տեղից դանդաղ է շարժվում, գնորդները կասկածամիտ են, ծառայություն մատուցողներն էլ փորձի պակաս ունեն։ Մեր մեջ մտած է, որ պետք է տեսնել ապրանքը, գնալ խանութ, գումարը տալ, հաճախորդը վաճառողի հետ էլ մի քիչ զրուցել, նոր վախենում են մեր հաճախորդը, եւ այդ վախը ինչ որ չափով էլ իհարկե հիմնավորված է։ Դեռ պարզ չէ, թե ով է պատասխանատու այն ճանապարհի անվտանգության համար, որով օնլայն գնորդի գումարը հասնում է վաճառողին։ Արմեն Աբրահամյանի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ հարևան Վրաստանում ընդամենը մի քանի րոպեում, նույնիսկ անշարժ գույքն է մի հաճախորդից անցնում մյուսին։ Կար ուրեմն պրոգնոզ, որ 2013-14 թվականներին են կամպանիաները, որոնք ինտերնետով առևտուր չեն անի, ապագա չունեն։ Այսինքն լուրջ բաներ էլ կան, էլի հետազոտություններ ապագայում ինչն է աշխատելու, ինչ ծրագրային ապահովություն են գրելու, ովքեր կարողա գրեն։ Այդ առումով, եթե կամպանիաները օրինակ ասենք, թե ինտերնետով առևտուր չեն անելու, հաշվում է, որ իրանց ծախսերը շատ մեծա լինելու և իրանք մրցունակ չեն լինելու։ Արմեն Աբրահամյանն առաջարկում է զարգացնել էլեկտրոնային առևտրի կարևոր բաղադրիչները՝ ինտերնետի որակը, արագությունը և վերահսկման իրավական լծակները։ Էլեկտրոնային առևտրի օբյեկտ է պետք դարձնել նույնիսկ մեր թանգարանների նմուշները, բայց նույնիսկ մեր օնլայն խանութներն են դեռ ցուցադրում առցանց, վաճառում առձեռն։ Փոխանցումները կամ գալիս են մեր գրասենյակից գտնում են, կամ փոխանցումներով կարողանան են մեր բանկային հաշվով, կրեդիտ քարտով կարողան գան մեր գրասենյակից առնել, կարողան գան մեր գրասենյակ կապարիկ գնեն։ Խանութի տնօրենը վստահեցնում է, որ Հայաստանում որևէ մեկի չես համոզի համակարգիչ գնել առանց տեսնելու։ Նույն սկզբունքով են աշխատում նաև հայկական օնլայն հագուստի այս խանութ կայքում։ Կրեդիտ քարտ, քանի որ հիմա ոչ բոլորը ունեն, իսկ այն մարդիկ, ովքեր որ ունեն կրեդիտ քարտ, վախում են, որ կարող են իրենց, եթե իրանք իրենց հաշիվը թողեն հաշվի համարը, կարող են գողություններ կատարել կամ շատ հանել։ Օնլայն գնումներ կատարելու համար մեր շոփինգամոլներն ու մասնագետները խորհուրդ են տալիս՝ կիրառել ինտերնետից օգտվելու գոնե պարզ կանոնները, իմանալ գոնե տարրական մակարդակի անգլերեն, ուշադրություն դարձնել կայքի վարկանիշին, ունենալ պլաստիկ քարտ կամ բանկային հաշիվ։ Սա իհարկե չի վերաբերում հայկական օնլայն խանութներին։ Հայկական օնլայն կայքերից գնումներ կատարելու համար պարզապես պետք է զանգահարել նշված համարով։ Հայկական օնլայն խանութներում իրական գնումը, ապա նաև վճարումը դեմ առ դեմ է։ Առաջինը սենց ստացվեց, ընկերուհուս ծնունդն էր ու ես իր համար ասենք նվեր պետք է գնեի, որը ստեղ չկար Հայաստանում, ու փորձեցի հենց մի անգամից առաջին ռիսկը արեցի, որ ասենք գնեցի ֆլեշկա Սվարովսկի քարերով, որ ինք ավելի շատ մաչելի էր, հա, ես ընդամենը առաջին 35 դոլար, որը ասենք իսկականում արժի 150 եվրո։ Լիան պատրաստ է վիճել բոլոր նրանց, ովքեր կարծում են, թե օնլայն գնումներ եւ վճարումներ կատարելը վտանգավոր է։ Վտանգավոր չէ, վստահեցնում է նաեւ հայկական ինտերնետային վճարային համակարգի Իդրամի տնօրենը։ Իմ խորին համոզմամբ եւ ոչ միայն իմ, այլեւ նաեւ միջազգային փորձը նայելով, որ ինտերնետում ավելի շատ ավելի անվտանգ է եւ կարելի է այդ վճարումների նկատմամբ վերահսկողությունը շատ ավելի լավ պահել, քան առերի շփման միջոցով։ Շուկայում են 2004 թվականից, բայց զարգացման տեմպը շատ դանդաղ է։ Իդրամ համակարգում գրանցված է 30,000 մարդ, բայց սա դեռ քիչ է։ Օգտվողների մեծ մասը էլեկտրոնային դրամի հնարավորություններն օգտագործում է հիմնականում կոմունալ վճարումներ կատարելու համար։ Այստեղ մուտքն է, առաջի հերթին պետք է գրանցվի։ Տեսեք, քայլերով նշած է. գրանցվել, լիցքավորել, որտեղ վճարել։ Իդրամ համակարգում գրանցվելու եւ օնլայն առևտուր անելու փոխանցումներ կամ կոմունալ վճարներ կատարելու համար պետք է ինտերնետին միացնել համակարգիչը կամ հեռախոսը, գրանցվել idram.am կայքում, հաշիվ բացել եւ գումար ներբեռնել։ Կանխիկ դրամը միշտ էլ հնարավոր է դարձնել Իդրամ, ներբեռնումը կատարելով բանկերում, մասնագետների օգնությամբ կամ տերմինալներում ինքնուրույն։
Այժմ բլոգերի տեսության հերթն է, որն ի դեպ վերջինն է։ Հաջորդ շաբաթ մենք կներկայացնենք նոր ձևաչափով նոր խորագիր։ Բլոգերներին հրաժեշտ չենք տալիս, ուղղակի կյանքը շարունակվում է, և հեռուստադիտողների նախասիրություններն ու ցանկությունները նույնպես կարևոր են։ Սա հաջորդ անգամ, իսկ հենց հիմա ամենահետաքրքիր մանրամասները դիտեք ու լսեք մեր ավանդական ու անհավանական բլոգ դայջեստում։ Հայկական բլոգոսֆերան այս շաբաթ տոնում էր Հայաստանի անկախության օրը։ Սփյուռքահայ բլոգեր Սերժ Թանկյանը, որը հայտնի է որպես Գրեմի մրցանակներ շահած ու աշխարհի առաջ ռոք երաժիշտ, իր բլոգում հայտարարեց, որ սեպտեմբերի 21-ին Հայաստանի անկախության օրը թողարկում է իր երկրորդ սոլո ալբոմը, որը կոչվում է Imperfect Harmonies։ Մենք ու մերոնք բլոգը շնորհավորում է բոլոր նրանց, ովքեր պայքարել են անկախության համար ու նվաճել են այդ անկախությունը, նրանց, ում համար անկախությունը միայն հայերեն անձնագիր ու դրամ չի, նրանց, ով հստակ գիտակցում է, որ մենք իրականում դեռ անկախության ճանապարհին ենք։ Մնացած բոլորին, ովքեր նույնիսկ չգիտեն, թե ինչի է հենց այս օրը նշվում, այս տոնը, ցանկանում եմ ուրախ տոնական օր։ Փուչիկ, մուչիկ, կաֆե, մաֆե, համերգ, մամերգ, յուրահատուկ կերպով է նշում անկախության օրը A Housekeeper բլոգը։ Ինձ թվում է, որ մինչև Հայաստանի Հանրապետության անկախությունը տոնելը, պիտի դեռ ահագին հաց ու պանիր ուտենք, աշխատենք, որովհետև այդ անկախությունը հռչակագրերով, տոնական ճառերով ու կենացներով չէ, որ հաստատվում է։ Դեռ մի բան էլ ընդհակառակը, քաղցր ու ճոռո բարերը բթացնում են զգոնությունը, մոռացնել տալիս այդ անկախություն կոչվածի կարծես թե օրեցօր պակասելու մասին։ Ճիշտ կլիներ, որ այսօր աշխատանքային լիներ։ Դիտորդ բլոգը անդրադարձել է Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցում անցկացվող պատարագի շուրջ զարգացումներին։ Մինչև Աղթամարում պատարագ էր տեղի ունենում, Ծիծեռնակաբերդում բողոքի ցույց էր անցկացվում Թուրքիայի իշխանության պրոպագանդիստական գործողությունների դեմ։ Հայերը միակարծիք չեն պատարագին մասնակցելու հարցում, շատերը պնդում էին, որ հարկավոր է բոյկոտել այն, սակայն ոմանք էլ փաստում էին, թե սա լավ հնարավորություն է մասնակցել պատարագին և աշխարհին ցույց տալ, որ այդ հողերի իրական տերերը հայերն են, որոնք ցեղասպանության են ենթարկվել Օսմանյան կայսրությունում, իրենց ետևում թողնելով կիսավերի եկեղեցիներ և որբացած խաչեր։ Անզիպտ բլոգը դժգոհում է ընդդիմադիր Հայազգային կոնգրեսում նախկին զինդատախազ Գագիկ Ջանգիրյանի ելույթ ունենալու փաստից։ Խնդրում եմ, որևէ մեկը թող Ջանգիրյանին ասի, որ բերանը փակի։ Նախկին զինդատախազը ինքն է մեղադրվում մարդու իրավունքների խախտումների և մարդկանց կտանքների ենթարկելու համար, ու հիմա հանկարծ սկսել է մարդու իրավունքների վերաբերյալ լեկցիաներ կարդալ։ Հայերենի փոքր դաս է տալիս Բյուրի բլոգը։ Այսօր, որ բանկում չեքը տվեցին, մի բար կարդացի վրան, արյունը տվեց գլխիս, պատճե, ժողովուրդ, հայերենում պատճե բար չկա, մոռացեք, ճիշտը պատճե, որտեղ տեսնում եք, ուղեք, այնքան արմատացած սխալ է, որ նույնիսկ բավական գրագետ բանկի չեքի վրա է հայտնվել։ Բանաձևի բլոգը ավելի մեծ մի դաս է տալիս հայերենի ու ինտերնետերենի մի այլանդակ խառնուրդ է հրապարակել մանուն տեղեկատվական տեխնոլոգիաների ինտերակտիվ բառարան։ Կարդացեք, չեք փոշմանի, իմանաք, թե ինչ է յուզերը, հոստինգն ու դոմեյնը, իսկ թե ինչ է ինքնագեներացվող հարթակը, բլոգերը ինքն էլ տեղյակ չէ։ Մեր այսօրվա ինտերպերսոնան ապագայի ապագա ՏՏ դեմքերից է։ Միշել Դավուդյանը Ֆրանսիայից եկավ Հայաստան, տեսավ, ուսումնասիրեց բաց թողումներն ու վտանգները ու Գյումրիում ստեղծեց տեղեկատվական տեխնոլոգիաների անվտանգությամբ զբաղվող ընկերություն։ Ժամանակին մեծ ռիսկային համարվող այս նախաձեռնությունը այսօր վերածվել է հաջող բիզնեսի։ Հենց այդ պատճառով էլ Միշել Դավուդյանը դեմք է, ՏՏ դեմք կամ ինտերպերսոնա։